Բաց ու տարեկանը բայ քաղաք։ Բայ քաղաք։ Պապեք հիմա այստեղ ինչպես է կասեն, ինչի համար է եկել։ Դու հետևելով զարգացող դեպքերին, նաև տեղեկանելու, որ շատ շուտով քնարկվելու է նաև Տիգրանաշենի հարցը, եւ իմ կարծիքով ինչու սպասել մինչեւ հասնի Տիգրանաշենի քնարկումները եւ այդ գետնի վրայի աշխատանքները, մենք հարկենք համարում գալ ստեղից պայքարել, որպեսզի միգուցե հնարավոր լինի դա ընդհանրապես չեղարկել Տիգրանաշենին, որտեղ Տիգրանաշենը բոլորը գիտեն, որ գտնվում է Երևան Մեղրի միջպետական ճանապարհի վրա եւ դրանով ընդհատվում է կապը մայրաքաղաքի հետ, Սյունիք Վայոցձորի հետ, մարզերի հետ։ Մենք մեր աջակցությունն ենք եկել հայտնելու ներկայումս հողատեր հայրին եւ հույս ունենք, որ այս պայքարը հաղթանակով է ավարտվել։ Ոչ, ես եկել եմ իմ ընկերների հետ։ Գասպարյան Վիգեն։ Դե հիմի էտ հոտ նկարում ես։ Այսինքն ոնց հասկանում եք, էտ թեմանա, որ այսպես կոչված դեֆակտո իշխանությունները Հայաստանի տարածքների հանձնում են իրականացնում, ու նաև առանց վայքի բնակիչներին հարցնելու։ Ու հաջորդը պիտի գնան տենց, ասենք այդ Տիգրանաշենի շրջակայքում, այդ գյուղերից տենց իբր հարցնում են, բան են անում այս կողմին կո, ու էլի նորից այդ հանձնումը կատարում։ Դրա համար մարդիկ գալիս են ստեղ միանգամից կանխելու։ Նույնը լինելու է Սյունիքում, այսինքն ամբողջ Երևան, այսինքն Գովելյան ու Խելամիտ են այն մարդիկ, ովքեր միանգամից հասկանում են, որ հաջորդը իրենց տան մոտ են գնալու, սրանք ու գալիս են այդտեղ աջակցությունը հայտնելու, կամ ասենք իրենց քաղաքներում, գյուղերում համապատասխան գործողություններ անելով նպաստում են ստեղին։